Էսի ի՞նչն է, խնդիրը ո՞րն է, էլի։ Խնդիրը այն է, որ Մենք ինքը բոլորս բնական Իրար չխանգարենք։ ռադիացիա է, Հա, ուժեղ, վտանգավոր է, էլի, հա։ վտանգավոր է ժողովրդի համար, ոչ մեկ չի ծեծել դուռը, ոչ մեկին ոչ մի բան չեն հարցրել։ Բայց էս ինչքան ժամանակ է տեղադրած է։ Տեղադրում են, նոր են տեղադրում, երեկ եկել էին, որ միացումները տային, բայց ժողովուրդը, հարևանությունը թույլ չտվեց։ Իմի ժամանակավոր անջատել են, Ժամանակավոր պարեկային ծառայություն է եկել, բայց մտավախությունն է, որ կարող է հետո միացնեն։ Չեն կարա հələ որ միացնեն, որովհետև դիմում բան ենք ներկայացրել, հələ որ Իսկ կներեք, դիմումը ում եք ներկայացրել։ Այդ դիմումը կա, մի հատ տեսնեմ։ Մենք օնլայն Հա։ ենք գրել։ Օնլայն դիմում գրել ենք, մեկ էլ պարեկների մոտ է մյուսը։ Իսկ այս շենքը վթարային է, պետք է սարքեն, հա։ Շենքը վթարային է, շենքը պատկանում է դպրոցին, բայց այս Որ պահին դպրոց, օգտագործում դպրոցի է, կողքն է դպրոցը։ Գրիգոր Ղափանջյանի դպրոցն է, թիվ 4 դպրոցն է։ Միջնական դպրոց։ Մեր այդ տանիք սենց պետք է հելնենք։ Սենց կարամ հելնեմ։ Տենց հա, կարանի։ Չէ, սա էս էլի։ Մի սենց չեմ կարա բարձանամ այդ։ Աթոռ կարանք դնենք, վախսել է։ Այն մյուս կողմով որ գնաք, Էլի այնտեղ էլ աստիճան։ ահավոր ջարդված Էսի Յուքոմն է, չէ՞ դրել։ Էսի Յուքոմն է տեղադրել։ Հա, բնակիչներին չի հարցրել։ Ոչ մեկին չի հարցրել։ Բնակիչները հես են, ոչ մեկի դուռը չեն ծեծել, ոչ մեկին չեն հարցրել։ Մի քանի անգամ Յուքոմին դիմել ենք, եկել են մեր գլխի տակ փափուկ բարձ են դրել։ Բարձ են դրել, հա։ Ոչ մի խնդիր չկա, բայց մենք թե Եվրոպայից, թե տարբեր տեղերից ճշտել ենք, հարցրել ենք, ասել են, որ մեծ ռադիացիա է, շատ վտանգավոր է։ Առանց էլ օդը։ Իրանք իրանց ասելով էս 5G ինտերնետը ընդամենը 14 մետր ինտերնետ տալու համար է, բայց եկեք պատկերացնենք 14 մետր ինչքան քիչ է։ Այստեղ լիքը երեխեք են գալու սովորեն։ Ու էս էլ դպրոցին է պատկանում, էս էլ հա, էս էլ սպորտ դպրոց է հիմա, ստեղ էլ Հա, երեխեք են։ երեխեքը գան ռադիացիայի տակ պարապեն։ Իրանք չեն ընդունում։ Այս երևի երկրորդ հարկը վերանորոգել են, սպորտ դպրոցը տեղափոխվել է այս մասը։ Բայց ժամանակավոր, որ վերանորոգեն արդեն։ Հիմա խնդիրը նա է, որ այն կողմից սպորտ Հիմա ձեր խնդրանք պահանջը որ հանեն, չէ՞։ Հա, որտեղ մենք ստեղ ապրում ենք, մենք ստեղ երեխեք ունենք լիքը։ Փաստաթուղթեր ցույց տան, որ այդ մեր համար անվտանգ է լինելու։ Քանի որ Հա։ այնտեղ դպրոցում Դպրոցն էլ երեխեքը ապրում են, այդ սովորում են այդ ռադիացիայի տակ։ Եթե դպրոցում երեխեքը 5-6 ժամ են անցկացնում, մենք ստեղ 24 24 ժամ։ Ապա ինչ պետք է անենք։ Մասնաշենքի ներսն էլ կարող եք նկարել։ Ինքը լրիվ վթարային է, չէ՞։ Այդ Վերևից առաստաղը։ 3-4 անգամ վերևից ծածկել են, բայց մեկ է, էլի անձրևից հետո լրիվ Ջուրը լցվում է ներս։ Հա, ջրատարները խցանված է, ջուրը ոչ մի ձևով չի հեռանում։ Ընդամենը լցվում է ներս։ Իսկ քաղաքապետարան, մարզպետարան ասել եք։ Բոլորն էլ տեղյակ են։ Բա ինչ են ասում։ Պետք է վերանորոգվի, անընդհատ գալիս Հա, էլի են, վերանորոգվի, բայց դա եթե վտանգավոր է խեն, Ես չգիտեմ ով է թույլ տվել։ Ով է թույլ տվել։ դե որ վտանգավոր չի, թող մարզպետարանը տան իր շենքի գլխին դնի։ Հա, թող տանեն, ով որտեղ ուզում է տանի։ Թող դպրոցի գլխից անցնեն։ Հենա կրիշը լրիվ նստած է, այսի ամեն պայ կարող փլվի։ Հիմա սրա համար ասեցիք, բանն էլ եք դիմել կրթության գիտության նախարարություն։ Կառավարություն, կրթության գիտության նախարարություն, մեկ էլ առողջապահության նախարարություն։ Եվ ինչ են պատասխանել։ Մարզպետարանի հետ ձեր հարցերը, որտեվ մեր իրավասության ներքո չի։ Իսկ մարզպետարան, Պատկանում է մարզպետարանին։ Ռուսը նո ալիքաձև նայ։ Էսի հաստատ Յուքոմն է տեղադրել, Այո, հա։ ձեզի չի հարցրել։ Ոչ մի բան, ոչ մի բան։ Անընդհատ մեր գլխի տակ թափափուկ բարձրադրել, որ վտանգավոր ոչ մի բան չկա, ամեն ինչ լավ է։ Բայց դուք ունեք մտավախություն։ Ներքևում մեղուներ ունենք։ Մեղուները առավել եւս վայրկյանական սատկում են։ Աշտարակ քաղաքի էսի որ փողոցն էր։ Էսի գրիկ Նարեկացի փողոցն է։ Հիմա ձեր աղմուկից հետո, բողոքից հետո Չեն միացումները չեն տվել, Չեն տվել։ բայց մտավախություն ունեք, որ կարող է տան։ Այո, այո, որտեվ Ucom-ից գալիս է խոսում, ասում է, ինչ ուզում եք անեք, մեկա մենք դնելու ենք։ Դպրոցը ում անվան դպրոցն էր։ Ում անվան դպրոցն էր։ Գրիգոր Ղափանցյանի անվան։ Ղափանցյան։ Դեկտեմբերի 2-ն է, գտնվում ենք Աշտարակ քաղաքի Նարեկացի փողոցի Գրիգոր Ղափանցյան թիվ 4-րդ հիմնական թե միջնակարգ դպրոցում, որտեղ հարևանությամբ գտնվող բնակիչները, դպրոցի հարևանությամբ բնակվող բնակիչները իրենց զայրույթն ու վրդովմունքն են հայտնում, քանի որ ասում են մի քանի անգամ դիմել ենք կառավարություն, դիմել ենք Աշտարակի քաղաքապետարան, դիմել ենք մարզպետարան, դիմել ենք Ucom ընկերությանը, որպեսզի այս շենքի, ահա, տանիքում ենք մենք։ Քաղաքապետարանում չենք դիմել։ Մենք Քաղաքապետարան չենք։ Որտեվ քաղաքապետարանը սրա հետ իրավասու։ Իսկ մարզպետարանից ի՞նչ են ասել։ Այ հեռախոսը համար են վերցրել ու տենց չեն զանգահարել, էլի։ Իսկ Ucom-ից ի՞նչ են ասել։ Ասել են, որ վտանգավոր բան չկա, ինչ ուզում եք անեք, մեկա այդ տենց կազմակերպությունա Ucom-ը, որ հզոր կազմակերպությունա, ինքը իրանա անելու է, դնելու է։ Դուք էլ մտավախություն ունեք, որ այդ ճառագայթում բան։ Հա, բա ոնց մենք ապրում ենք ստեղ ու մեր համար կարևորը մեր առողջությունն է, մեր երեխեքի առողջությունն է։ Բնակիչները պարզվա Աշտարակի քաղաքապետարան դեռ չեն դիմել, բայց դիմել են մարզպետարան, մարզպետարան, կառավարություն եւ Ucom։ Բնակիչների աղմուկից հետո, պայքարից հետո Ucom-ը դեռևս չի միացումները տվել, միացում չի տվել, սակայն ունեն մտավախություն բնակիչները, որ կարող է մի օր գան ու միացումները տան։ Եւ իրենք ասում են, որ ամբողջ տարածքը ճառագայթվի, չէ՞։ Ռադիացիա, ճառագայթ։ Հա, վտանգավոր է, մի խոսքով առողջության համար վտանգավոր է։ Նույնիսկ առաջարկում էին բնակիչները, եթե այդպես անվտանգ է, թող էս Ucom-ի էս անտենան, հիմա տեսնում եք, երեք անտենան մարզպետը տանի եւ մարզպետանի տանիքին դնի։ Երեկ են, չէ՞, ժամանե պարեկները։ Հա, երեկ Ucom-ը եկել է, որպես միացումներն անի, ժողովուրդը չի թողել, ժամանել են պարեկները Արագածոտնի մարզի գումարտակի եւ ժամանակավորապես բնակիչները հրաժարվել են բողոքի ակցիաներից, սակայն վճռական են տրամադրված, որ եթե խնդիրը չլուծվի, նամանավանդ բնակիչները նշում են, որ այս շենքը կառավարության ֆինանսավորմամբ սուբվենցիոն ծրագրով հիմնանորոգվում է կապիտալնի եւ տանիքն էլ տեսնում եք, ամբողջությամբ վթարային է, ալիքած է, փոսընկած է, կա ամեն պահի վտանգ, որ հնարավոր է տանիքը նստի։ Հիմա երեկ ժամանակավորապես ասեցի բողոքը դադարեցվել է, հենա պարեկները երեկ եկել են, բայց բնակիչները խնդրում են մարզպետարանից, կառավարությունից, որպեսզի Ucom-ին պարտավորեցնեն սա տեղափոխի այլ տեղ։ Հեսա լարերն ա, որ պիտի միացումները տան, էլի, չէ՞։ Հա, էլի։ Բայց ամեն դեպքում մի հատ Աշտարակի քաղաքապետին էլ դիմեք, էլի։ Էնի Աշտարակցու, բայց Աշտարակի քաղաքապետը միշտ էլ Քաղաքապետին որ դիմենք, հաստատ Դե ամեն դեպքում դիմեք, էնի ձեռը հնար եղավ, նախ ձեր թիկունքին կանգնած է։ մեր համար մեր Աշտարակը ծաղկացնում է մարդը։ ծաղկացնում է ինքը մեր քաղաքը։ Հաստատ ես վստահ եմ, որ դիմեք Աշտարակի քաղաքապետարան, գոնե քաղաքապետը վստահ եմ, մի խոսքով ասում եմ, հատուկ են քաղաքապետերից է, որ ժողովրդի մասին մտածում է։ Հələ շենքի վիճակ։ Տեն, հա, շենքի վիճակը հենա, նայ։ Նայ, մեջը լրիվ քարուքանդ, նայ։ Նայ, լրիվ քարուքանդ։ Նայ։ Այս շենքի տանիքին դուք ո՞նց եք թույլատրել։ Նայ, ալիք է լրիվ։ Սա կարաս ջուր լցես, ձուկ պայես։ Չէ՞։ Հաստատ։ Էսի որ ստե ասես, ներսը արդեն լրիվ իջած է։ Տենք, տենք։ Էն էլ էնա, էնա վիշ։ Էսի ասել են արևային, հա։ Ուսուցիչներին ու երեխեքին ասել են արևայինը։ Յուքոմն ասել արևայինը։ Գործանողները երևի ասել են արևայինը, երեխեքին ու ուսուցիչներին հարցրեցի, ասեմ տեղյակ եք ձեր դպրոցի գլխին ինչ ա դրած, ասում արևային կայան։ Էդ ինչ արևային, այ ցավը տանը։ Ինչքան աշակերտ ա սե սովորում մոտավոր։ Թիվ երկու դպրոցը համարվում ինքը, ինքը թիվ 4 հիմնական դպրոցը համարվում։ Իսկ էս էլ արդեն սպորտ դպրոց ա, աստեղ հիմնական Սարքում են, հա։ Վթարի տակ է, շենքը լրիվ փլուզման տակ է։ Նույնիսկ տանիքն ա փլուզման տակ, մեզ տենց են տեղեկացրել դպրոցի տնօրենը։ Հիմա չգիտեմ կթողեն ներս մտնենք թե չէ, որ ներսից Թե ներսից նկարել եմ արդեն։